համալիր իր խաղային հաշիվը 1000 դրամ գումարով եւ ստացիր Nissan Terrano ավտոմեքենա կամ 10 միլիոն Vivaro։ Բարով ձեզ։ Բարո, դե իմստեն, ես սմի չեմ այդու ոչինչ չհախտել։ Ինչ կարող եմ անել։ Սանը չէ խպել։ Ինքնավ թարա չէ։ Բանս բանս ինքնավ թարա չէ։ Հա, պապի։
Մեսը նա իր արդին կամ պետք է ասին ձեքի լավ։ Thank you.